Հնգորիա կրթօջախներում այսօր հնչել է վերջին զանգը։ Օրվա ամենամարդաշատ ու աշխույժ միջոցառումները մայրաքաղաքի ավագ դպրոցներում են կայացել։ Վերջին 3 տարում ընկերացել են մտերմացել ու դարձել կրթօջախի անբաժանելի մասը, ասում է Ստեփանակերտի համար 11 ավագ դպրոցի տնօրենն ու նկատում. Արկա դժվարությունները հաղթահարում են ջերմությամբ ու հոգատարությամբ։ Թեկուզ այսօրվա վերջին զանգի եղած դժվարությունները կարողանանք հաղթահարենք միասին։ Շնորհիվ մեր ծնողներին, մեր աշակերտներին, մեր ուսուցիչներին։ Իսկ դժվարություններ այս երեխաները շատ են տեսել։ Ավագ դպրոց են եկել 2020-ի սեպտեմբերին, հաղթահարել համավարակը, տեսել պատերազմ ու հիմա ավարտում են շրջափակման պայմաններում երազանքը նպատակ դարձրած։ Լինա Քոչարյանն ընտրել է թարգմանչի մասնագիտությունը։ Շատ հուզված ու միաժամանակ շատ ոգևորված ենք եւ շատ ուրախ ենք, որ ավարտում ենք, չնայած եմ կկարոտենք այս դպրոցը։ Մտում ենք մեծ կյանք եւ մեր ուսումը կշարունակենք այստեղ Արցախում և պիտանի կլինենք մեր երկրին։ Երկար սպասված վերջին զանգին հուզված են բոլորը։ Մանկավարժների աչքերում աշակերտները մեծացել են ու թևակոխում են կյանքի պատասխանատու շրջան։ Ընտրում են մասնագիտությունը, որ պիտանի քաղաքացի դառնան Արցախին։ Դվին Հայրապետյանը մասնագիտության հարցում դեռ չի կողմնորոշվել, բայց դա չի փոխում իր պատրաստակամությունը։ Չգիտեմ ինչ եմ ուզում դառնալ, ճիշտ ասած, դեռ չեմ որոշել, բայց ինչ էլ դառնամ, ձգտելու եմ իմ հայրենիքս պատվով պահեմ ու պաշտպանեմ, ինչ էլ դառնամ, ձգտելու եմ, որ իմ հայրենիքիս ինչ-որ օգուտ տված լինեմ։ Վերջին զանգի արդիվ շրջանավարտները ստացել են շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ։ Դասղեկ Նունե Ջավադյանը մեկ պատգամ ունի, որ երիտասարդները չվախենան դժվարություններից, այլ դրանք հաղթահարեն պատվով ու լինեն համարձակ։ Դժվարությունների առջև չընկրկեն, չվախենան դժվարություններից, դրանք լինելու են կյանքում, բայց դրանք են մեզ դարձնում Ես ամենակարևորը եւ երկրորդ անկախ ամեն ինչից, անկախ իրավիճակից, համաճարակ է, պատերազմ է, թե շրջափակում, մենք պետք է միշտ առաջ քայլենք, որովհետեւ ճանապարհը անցնում ենք այնտեղ։ Վերջին զանգի տոնական միջոցառումը շրջանավարտները եզրափակել են ավանդական վալսով։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Դավիթ Հարությունյան, օրլրատվական։